Ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանին հրավիրել դատարան եւ հարցաքննել։ Այսօր նման միջնորդություն ներկայացվեց կենտրոն եւ Նոր Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում։ Նիկոլ Փաշինյանի անունն էր հրատարակված ցուցմունքում։ Սասնացրեր խմբի անդամ Արայիկ Խանդոյանի եղբայրը Արարատ Խանդոյանը հայտարարությամբ հանդես եկավ, քանի որ ՎԿ ոստիկան Արման Ասլանյանը իր ցուցմունքում նշեց, թե Նիկոլ Փաշինյանը հուլիսի 20-ին ներկա է եղել Խորենացի փողոցում տեղի ունեցած միջադեպին։ Հենց նույն օրն էլ Արարատ Խանդոյանին մեղադրանքի առաջադրվել իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնություն գործադրելու համար։ Ըստ կապիտան Արման Ասլանյանի ինքը ականատես է եղել, ինչպես է Արարատ Խանդոյանը ձեռքերով եւ ոտքերով հարվածում ոստիկաններին։ Այդ օրը նա իր տեսադաշտում է պահել Արարատ Խանդոյանին, բայց չէր հիշում որտեղից եւ որ ժամին էր նրան բերում ենթարկել։ Կան դատարան։ Վկայությունն է տալիս։ Ու այսօր ասում չեն հիշում, դա աբսուրդի է ասում մարդը։ Ու վկայությունն է տալիս մեղադրանքով քներես։ Այնպեսի մեղադրանքում, որ ծանր հանցագործությունն է կոչվում։ Ու ինքը այսօր ասում է ես չեմ հիշում, դա արդեն աբսուրդ է։ Ավելի հավասարակշռված։ Ցածը տանեմ, ավելի հավասարակշռված։ Այսօր դատանում հարցակնված մյուս երկու վկաները Սամվել Բաղդասարյանը եւ Վահան Հովանիսյանը նշեցին, որ գործով երկու անբաստանյալներից եւ ոչ մեկին չեն տեսել հանցանք կատարելիս։ Բացի Արարատ Խանդոյանից այս գործով անցնում են նաեւ Արման Արաքելյանը։ Վերջինս դատանին միջնորդեց իր գործն առանձնացնել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Արարատ Խանդոյանի գործը քաղաքական բնույթ է կրում։ Դատավոր մնացական Մարտիրոսյանը որոշեց բավարարել միջնորդությունը միաժամանակ համաձայն չլինելով գնահատականի հետ։ Արման Արաքելյանի մասով դատական նիստը կշարունակվի փետրվարի 6-ին, իսկ Արարատ Խանդոյանի մասով փետրվարի 9-ին։